Բարև ձեզ հատի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումներ, այսօր ես զրուցել եմ միջազգայնագետ Անդրանիկ Հովհաննիսյանի հետ, շնորհակալ եմ հարգելի Անդրանիկ մեզ ժամանակ տրամադրելու համար, մենք արդեն մի քանի ամիս է տարբեր թեմաների շուրջ հանդիպումներ ենք անում ենք, դուք կարևորագույն տեղեկություններ եք ներկայացնում, մի քանի անգամ եղել է դեպք, որ ձեր ներկայացրած տեղեկությունը մարդը առաջին այսպես մտածել է կարող է ցնդաբանություն ու իրականությանը չհամապատասխանող, որովհետև չգիտեմ, այլ իրավիճակում Հայաստանում դժվար է պատկերացնել նման իրադարձություն։ Հիմա դուք ամիսներ շարունակ խոսում եք թուրքական ներկայացվածության մասին, որ նաև ինչ-որ խմբեր կարող են լինել Երևանում, օրերս մեր հաղորդման հյուրերից մեկը, Արթուր Այվազյանը, լուսանկարել էր Սյունիքի սահմաններին Թուրքիայի դրոշով, թուրքական հանրապետության տարբերանշանով, ոչ թե Ադրբեջանի զինվորականներ, հատուկ ջոկատայիններ Սև լճի տարածքում, ինքը նաև մեր զրույցում ասաց, որ ձեր նաև ասած տեղեկատվություն, որը դուք ամիսներ առաջ էիք մեզ ասել, որ Երևանում կան խմբեր, դիվերսիոն, հետախուզադիվերսիոն խմբեր, որոնք Հայաստան են եկել Թուրքիայից։ Ես նախ կուզեի ձեր կարծիքը իմանալ այդ Սև լճում տեղակայված թուրքական զորքի մասին եւ նաեւ նորից այդ հետախուզադիվերսիոն հնարավոր խմբի մասին, արդյոք նոր տեղեկություններ ունեք կամ ինչ որ տեղեկություններ ունեք իրենց հնարավոր գործողությունների սպեկտրի մասին, խնդրեմ։ Ողջույն Բորիս ջան, նախ շնորհակալ եմ ինձ այդ կապ հաստատելու համար։ Դե ընդհանրապես այնինչ այսօր տեղի է ունենում, այլ ոչ թե այսօր, այլ վերջին 3 տարվա ընթացքում այնինչ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետություն, դա ցնդաբանություն է ուղղակի։ Անհավատանալի բաներ են տեղի ունենում, եթե օրինակ մի 4 տարի առաջ սրա մասին մենք խոսեինք, ոչ մեկ չէր հավատա ու կասեր սա ուղղակի աննորմալ ինչ-որ բաներ են մարդիկ խոսում, սա անհնար է, որ տեղի ունենա Հայաստանի Հանրապետությունում։ Բայց արի ու տես, որ այսօր այդ ամեն ինչը ցավոք սրտի տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում։ Սահմանում կանգնած, մեր տարածքում, ավելի ճիշտ կլինի ասել, ոչ թե սահմանում, այդ դիվերսիոն խմբի թուրքական, ուրեմն զինվորների մասին, դա կարծում եմ արդեն վաղուց էր ապացուցված, բայց հավելյալ արդեն ապացույցներ կան, այո, շատ ճիշտ եք նշում նկարների մասին, արդեն հստակ նկարներ են հրապարակվում, որտեղ ես կարծում եմ բոլորս կարող ենք տեսնել, որ հստակ զինանշաններ կան եւ այդ զինանշանները թուրքական ուղղակի դրոշն է եւ դա վկայում է նրա մասին, որ դա թուրքական զինվորներ են, այլ ոչ թե ահաբեկիչներ կամ ադրբեջանական զինվորներ։ Ես կարծում եմ, որ այդ զինվորները շատ վաղուց են եղել ուրեմն Արցախում, շատ վաղուց նշանակում է, որ պատերազմում են նաեւ իրենք մասնակցություն ունեցել եւ եթե չեմ սխալվում, մի քանի անգամ բարձրաստիճան քաղաքական գործիչներ Թուրքիայի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության դրա մասին եւս փաստել են եւ հաստատել են այդ տեղեկատվությունը, որ Թուրքիան օժանդակել է եւ թուրքական զինվորները գտնվել են Ադրբեջանում եւ նաեւ Արցախում մարտել են մեր զինվորների դեմ։ Եվ սա եւս մեկ ուրեմն ապացույց է դրա մասին, որ այսօր մենք տեսնում ենք թուրքական ուրեմն դիվերսիոն խմբի ներկայացուցիչներին Հայաստանի Հանրապետության սահմանում, Սյունիքում եւ Գեղարքունիքում։ Պատճառներից մեկը կարող է լինել նաեւ այն, որ մոտակա օրերս ուրեմն Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը ժամանելու է Ադրբեջան, որից հետո Ալիևի հետ միասին իրենք պատրաստվում են ժամանել Արցախի Հանրապետության այն տարածքները, որոնք հիմա գտնվում են Ադրբեջանի վերահսկողության տակ, օկուպացված են Ադրբեջանի կողմից, մասնավորապես խոսքը գնում է Վարանդայի մասին, Ֆյուզուլիի եւ Շուշիի մասին։ Իրենք պատրաստվում են մեկնել այդ քաղաքներ եւ ինչ որ պայմանագրեր ստորագրել այդ քաղաքներում, հատկապես Շուշիում եւ անվտանգությունը ապահովելու համար այսօր ես կարծում եմ դա է գլխավոր պատճառը, որ մենք տեսնում ենք թուրքական զինվորներին, ովքեր գտնվում են մեր սահմանին, ուրեմն հարակից տարածքում կամ նաեւ հենց մեր տարածքում են գտնվում։ Երկրորդը այն է, որ դուք քիչ առաջ հենց դա էլ ասացիք, որ ամիսներ առաջ, եթե ես չեմ սխալվում, փետրվար ամիսներ դա, մենք այս թեմայի մասին խոսում ենք, հենց ձեր եթերում ձեր հետ միասին ենք խոսում, որ մի խումբ, թուրքական խումբ, որպես լրագրողներ, որպես բիզնեսմեններ կամ որպես, չգիտեմ, այլ ինչ որ ոլորտի ներկայացուցիչներ
ներխուժել են Հայաստանի Հանրապետությունում, բայց իրականում իրենք ուղիղ կապ ունեն Թուրքիայի հատուկ ծառայությունների հետ եւ չի բացառվում, որ հենց Թուրքիայի ուրեմն հատուկ ծառայությունների աշխատակիցներ են։ Հետագայում մենք հանրահավաքների ընթացքում տեսնում ենք անծանոթ ինչ որ տարօրինակ անձերին, ովքեր իրենց դեմքերը ուրեմն փակել են եւ զենքը ուղղել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ուղղությամբ։ Խոսքը գնում է այն դիպուկահարների մասին։ Մենք այդպես էլ չկարողացանք ողջել, թե ովքեր էին այդ դիպուկահարները, որքանով ես տեղյակ եմ դիմումներ են եղել ուրեմն ոստիկանություն եւ ազգային անվտանգության ծառայություն, որտեղից մերժել են կամ ավելի ճիշտ կլինի ասել, ուղղակի հստակ ասել են, որ այդ անձերը ոչ մի կապ չունեն Հայաստանի Հանրապետության ուրեմն իրավապահ մարմինների հետ։ Սա վկայում է նրա մասին, ավելի ճիշտ սա փաստում է նրա մասին, որ այո, այդ անձիկ ուրեմն Թուրքիայի հատուկ ծառայությունների աշխատակիցներն են, ովքեր ներխուժել են Հայաստանի Հանրապետություն եւ այսօր ապահովում են թշնամական ռեժիմի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը Հայաստանի Հանրապետությունում։ Արգելի Անդրանիկ, իսկ մի բան է հետաքրքիր, նաև ձեր ունեցած տեղեկությունները համադրելով ինչ եք կարծում։ Լավ, այդ խմբերը ենթադրենք իրենք անսահմանափակ չեն, ենթադրենք, չգիտեմ, 20, 30 կամ 40 մարդ են։ Իրենք ինչ կարող են անել 3 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանում, որտեղ բնակչության առնվազն կեսը դեմ է այս իշխանություններին։ Լյովին համաձայն եմ ձեզ հետ, ձեր գնահատականների հետ, այն ուրեմն հարցումների արդյունքներին, որոնց ես եմ տիրապետում, այսօր վկայում են դրա մասին, որ Նիկոլ Փաշինյանի վարկանիշը շատ ցածր է եւ հասարակության զգալի մասը արդեն այսօր չեմ ուզում ասել ինչ որ կոնկրետ ուժին են աջակցում, ընդդիմադիր ուժին, բայց չեն աջակցում Նիկոլ Փաշինյանին եւ դա շատ կարեւոր է։ Հիմա ինչ կարող է անել այդ խումբը։ Խոսքը գնում է, եթե ես չեմ սխալվում, փետրվարին նշված էր հստակ ուրեմն թիվ, դա 13 հոգի էին, նաև անուններն էին իրենց հրապարակվել, ցավոք սրտի Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը ոչինչ չարեց դրա վերաբերյալ, այդ տեղեկատվության վերաբերյալ, բայց միջ այսօր, եթե պետք լինի, ես եւս մեկ անգամ կարող եմ ճշտել եւ հրապարակել այդ տվյալները, դա համացանցում հիմա կան այդ անձանց տվյալները, հույս ունենալով, որ ազգային անվտանգության ծառայությունը ինչ որ բան կանի։ Բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ այս անձիկ ներթափանցել են Հայաստանի Հանրապետություն, որպեսզի ինչ որ սադրանքներ տեղի ունենան։ Խոսքը գնում է հենց նույն այն դիպուկահարների մասին եւ չի բացառում, որ այս միտինգները, որոնք արդեն պատրաստվում է կազմակերպել ուրեմն նախկին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հունիսի 21-ից մինչև հունիսի 24-ը, եթե չեմ սխալվում, այդ միտինգների ընթացքում կարող են այդ դիպուկահարները կրակել ուղղակի քաղաքացիների վրա եւ դրանով այդ մեղքը գցել ուղղակի ընդդիմադիր ուժերի վրա եւ փորձելով եւս մեկ անգամ այդ բախումները, որի մասին անընդհատ խոսում է համ Նիկոլ Փաշինյանն է խոսում, համ թիմակիցներն ու աջակիցներն դրա մասին խոսում, որ քաղաքացիական պատերազմ տեղ ունենա Հայաստանի Հանրապետությունում։ Սա շատ հայտնի ուրեմն մեխանիզմ է, մեթոդ է, այն տեղի է ունեցել նույն Ուկրաինայում 2014 թվականին, դա տեղի է ունեցել Ղրղստանում մի քանի անգամ եւ դա փորձում են այսօր, որ տեղի ունենա Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա ես դրան եմ ուզում գալ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը հունիսի 18-ին Հայաստան դաշինքը որպեսզի հանրավակ կազմակերպի Հանրապետության հրապարակում։ Սա իմանալուց հետո Նիկոլ Փաշինյանի թիմակիցները դիմում են նույն քաղաքապետարան, գրեթե նույն ժամին, այսինքն Հայաստան դաշինքը նախատեսում է հանրավակ ավարտել 21:00-ին, Նիկոլ Փաշինյանն նախատեսում է հանրավակը սկսել 20:00-ին, այսինքն 1 ժամ առնվազն այդ ծայրահեղ իրար վանող բևեռները նույն տարածքում են լինել։ Հիմա չնայած դատարանը պնդել է, որոշել է, որ Հայաստան դաշինքը իրավունք ունի մինչև 21:00-ն այդտեղ հանրահավաք անել, Նիկոլ Փաշինյանի թիմը պնդում է, որ իրանք չեն հրաժարվել իրենց մտքից եւ 20:00-ին իրենց համակիրներին հրավիրեցին Հանրապետության հրապարակ։ Սա ակնհայտ բախման տանող որոշում է։ Այսինքն դուք խոսեցիք ուկրաինական սցենարի մասին, այնտեղ դուք հիշում եք
գործեցին դիպուկահարներ, որոնք այդ առաջին այդ Նիբեսնիա սոտնյա այդ 100 հոգում սպանեցին, որը բերեց էսկալացիայի եւ ինչը հետո ստիպեց հեռացնել, փոխել իշխանությունները։ Հիմա դուք ինչ եք ենթադրում, այսպիսի մի հանրահավաքի ժամանակ այդ թուրք հատուկ ջոկատանները կարող են երկու կողմից էլ, չգիտեմ, մարդ սպանել եւ դա կբերի անխուսափելիորեն կբերի էսկալացիա եւ բախման։ Այսպիսի գնահատական ունեք։ Անշուշտ, տեսեք, Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, ես չեմ կարծում, որ նա ինչ-որ խնդիրներ ունի առողջության հետ, ինչպես դա անընդհատ խոսվում է, նա շատ լավ հասկանում է, թե ինչի է դա բերելու։ Եվ այս ամեն ինչը շատ վաղուց էր իր մոտ գծված, որ այս ճանապարհով պետք է ինքը գնա, որովհետև այլ ընտրանք ինքը չունի։ Այսօր ինքը պարտվում է ընտրություններում, պարտվելու է հստակ։ Եթե ինչ-որ ուրեմն չփորձի ֆալսիֆիկացիա անել այդ ընտրությունները, ուրեմն ինքը պարտվելու է։ Բայց որպեսի փրկի իր իշխանությունը, տանելու է բախումների։ Եթե տանի բախումների, ունի երկու ճանապարհ։ Երկու ճանապարհներ իրեն փրկելու են, որ ինքը կարողանա ուրեմն պահպանի իշխանությունը։ Առաջինը չեղարկել ընտրությունները, որովհետև էսկալացիա է, բախումներ են տեղի ունենում եւ իհարկե ստիպված է լինելու ասել, որ չեղարկում եմ ընտրությունները։ Երկրորդ ճանապարհը այն է, որ ճնշելու է, ուղղակի ճնշելու է ընդդիմադիր ուժերին եւ դրանով պահպանելու է իր իշխանությունը։ Այս երկու ճանապարհներն էլ այսօր իօգուտ են Նիկոլ Փաշինյանին եւ այս դավաճանական ռեժիմին։ Դրա համար որպեսի խուսափենք, հա, այս բախումներից, նախ դատարանը այո շատ ճիշտ գնահատական է տվել, հաստատել է, որ մինչև 21:00 իրավունք ունեն ուրեմն ընդդիմադիրները գտնվել հանրապետության հրապարակում եւ դրանից հետո նոր կարող են գալ Նիկոլ Փաշինյանի աջակիցները։ Եվ որպեսզի այդ բախումները չլինեն, ուրեմն պետք է խուսափեն, հա, ընդդիմադիր ուժերի ներկայացուցիչները, այսինքն հենց հրապարակ, հենց ավարտվի, պետք է տեղափոխվեն օրինակ Ազատության հրապարակ։ Ոչ թե մնան եւ սպասեն, որ այդ բախումները տեղ ունենան, որովհետեւ գալու են եւ սադրելու են։ Սա շատ հստակ է։ Ուղղակի պետք է տեղափոխվեն նույն Ազատության հրապարակ։ Ես չեմ կարծում, որ դա ինչ-որ մեծ կապ ունի, որտեղում է լինելու այդ հանրահավաքը, Ազատության հրապարակում, թե Հանրապետության հրապարակում։ Միևնույնն է, գլխավորը այն է, որ դա տեղի ունենա։ Հիմա պետք է տեղափոխվել օրինակ նույն Ազատության հրապարակում, որպեսզի այդ բախումները տեղի չունենան, որովհետև Նիկոլ Փաշինյանը ուզում է ամեն ինչ անի, որ դա տեղի ունենա։ Այսինքն ըստ ձեր կանխատեսած սցենարից մեկով Հայաստանում գտնվող այդ թուրքական դիվերսիոն խումբը կարող է սպանել հանրահավաքի ինչ-որ մասնակիցների, պրովոկացիա անել, որը կարող է բերել օրինակ իշխանությունների շատ հանգիստ կարող է իրավունք տալ ռազմական դրություն հայտարարել նորից, իսկ ինչպես մենք գիտենք, ռազմական դրության ժամանակ ընտրություններ տեղի չեն ունենում։ Իսկ դրանք հետաձգվելու են, չեղարկվելու են ինչ որ ժամանակ հետո, երբ որ ռազմական դրությունը հանվի նորից։ Միանշանակ, եւ այդ թուրք ուրեմն դիպուկահարները չեն ընտրելու հատուկ թե ում վրա կրակեն։ Իրենց համար միևնույն են լինելու, թե Նիկոլի աջակիցներն են, թե ուրեմն նախագահ Քոչարյանի աջակիցներն են, թե պատիվ ունեմ Դաշինքի աջակիցներ են։ Իրենց համար դա թշնամիներ են, որովհետեւ իրենք թուրք են եւ ունեն հստակ ուրեմն հանձնարարություն կրակել, սպանել մարկանց, ինչքան կարելի է շատ մարկանց սպանել եւ որպեսի բախումներ տեղ ունենան։ Եվ դա միևնույն է, ում էլ սպանել բախումների է բերելու։ Սա է գլխավոր նպատակը Նիկոլ Փաշինյանի իր տերերի, հա, Անկարայից եւ Բաքվից եւ իր ուրեմն համակիրների։ Լավ, ենթադրենք այդ բախումներով ռազմական դրությունով հնարավոր եղավ 1-2 ամիս էլ իշխանությունը ձգել։ Ի վերջո ավարտը Փաշինյանի ինչ է լինելու։ Գուցե ինքը քաղաքական ապաստան ստանա Թուրքիայում, ավելի ճիշտ տարբերակ իր համար դա չի։ Շատ լավ տարբերակը, ես կարծում եմ այդ տարբերակով Նիկոլ Փաշինյանը վաղուց պետք է օգտվեր, նույն նոյեմբեր ամսից պետք է ինքը օգտվեր այդ տարբերակով եւ ուղղակի փախչեր Հայաստանի Հանրապետությունից, բայց ես չեմ կարծում, որ սա լոկ այդ 2-3 ամսով է հետաձգվելու։ Տեսեք, մենք ունենք պետություններ, օրինակներ ունենք պետությունների, ես հիմա չեմ ուզում այդ օրինակը բերել, հա, աֆրիկյան կամ ասիական ինչ-որ պետությունների, բայց որտեղ ուրեմն այդ ռեժիմը, հա, պահպանվում է տասնյակ տարիներով։
Հիմա ի՞նչն է խանգարում Նիկոլ Փաշինյանին օգտվել դրանով եւ եւս մի քանի տասնյակ տարիներով պահպանել այդ ռեժիմը Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի տեղի չունենան ընտրություններ։ Նիկոլ Փաշինյանը այսօր անգամ իր ուրեմն հանրահավաքների ընթացքում իր հայտարարությունները, երբ որ մենք լսում ենք, շատ լավ հասկանում ենք, որ ինքը տանում է դիկտատուրայի կամ այն, որ իրեն ուրեմն ձիերով են, հա, ինչ որ տեսնում, մարդիկ ձիերով են դիմավորում, դա նմանացնում է իս Թուրքմենստանը օրինակ։ Թուրքմենստանում դա եւս տեղի ունենում կամ մատաղ են անում իր ոտքի տակ, սա քաղաքացիական, հա, այդ ցիվիլ աշխարհում ընդունված բաներ չի, բայց սա ընդունված է այն պետություններում, որտեղ կա դիկտատուրա։ Հիմա Նիկոլ Փաշինյանը տանում է դրան, փորձում է դիկտատուրան իր հաստատել Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա տեսեք, դուք լսեցիք, որ Փաշինյանը գնում է Սյունիք, ինքը առաջարկում է իրեն միանան հազարավոր մեքենաներ, ակնհայտ է, որ ինքը վախենում է միայնակ անգամ իր թիկնաբաների ուղեկցությամբ գնալ Սյունիք, դառը փորձը ապացուցել է, որ Սյունիքում ինքը ընդունված չէ։ Բայց ինչու այսպես, հա, ինչու էս ինչ, այսինքն ինչու ինքը ամեն կերպ ձեր գնահատմամբ փորձում լարվածություն մտցնել, չգիտեմ, ծայրահեղ անդունդային իրավիճակներ ստեղծել, որովհետև դուք պատկերացնում եք, չէ՞, ասեք սյունեցիները երկու անգամ նրան վռնդել են դուրս։ Սյունեցիները ամենածայրահեղ մոտեցումներ ունեն նրա նկատմամբ, եւ հիմա ինքը Հայաստանի տարբեր մարզերից իր աջակիցներին, այդ խուժանին, մարդիկ, ովքեր փողի դիմաց պատրաստ են, չգիտեմ, սեփական ընտանիքն էլ վաճառքի անել, այդ մարդկանց հրավիրում են մեքենաներով գնալ Սյունիք։ Պարզ է, որ ինքը փորձում է այդ կերպ ճնշել սյունեցիներին։ Սա ինչի կարող է բերել։ Բորիս ջան, տեսեք, նա բացի դրանից, հա, որ այդ մեքենաներով նաև իրեն պետք է ուրեմն հասցնեն Սյունիք իր աջակիցները, բացի դրանից կա նաև այլ տեղեկատվություն, որը ես այսօր քիչ առաջ եմ ստացել, որ Սյունիքում արդեն բերվել են, հա, մի քանի 100 իր աջակիցները, ովքեր վաղը պետք է իրեն դիմավորեն։ Այսինքն ինքը օրեր առաջ է սկսել պատրաստվել այդ հանդիպմանը Սյունիքում եւ մի քանի 100 առնվազն մի քանի 100 համակիրներ արդեն տեղավորվել են Գորիսում, Կապանում եւ այնտեղ պետք է դիմավորեն Նիկոլ Փաշինյանին վաղը։ Բացի դրանից ոստիկաններն են նաև լինելու, եթե չեմ սխալվում, մոտավորապես 1400 ոստիկան են, ուրեմն ուղեկցելու Նիկոլ Փաշինյանին դեպի Սյունիք։ Եվ Սյունիք գնալու գլխավոր նպատակը Նիկոլ Փաշինյանի կողմից այն է, որ ինքը հանրությանը ապացուցի, որովհետև այս անձը ինչ որ խնդիրներ ունի, ես կարծում եմ այդ խնդիրները իր մանկությունից են գալիս։ Ինքը անընդհատ փորձում է ինչ որ բան ուրեմն ապացուցել հանրությանը, մարկանց։ Տեսեք, ինքը հիմա փորձում է ապացուցել, որ Սյունիքը պատկանում է իրեն, որ Սյունիքը ենթակա է իրեն, որ ոչ մեկ չի կարող իր դեմ դուրս գալ։ Այսօր փաստացի միայն Սյունիքն է, որ մերժել է իրեն, եւ ոչ միայն մերժել է, այլ նաեւ ողջունել է այնպես, ինչպես պետք է ողջունի յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի Նիկոլ Փաշինյանին։ Եվ այսօր Նիկոլ Փաշինյանը, ավելի ճիշտ վաղը, փորձելու է կոտրել սյունեցիներին եւ ապացուցել, որ Սյունիքը պատկանում է իրեն եւ ոչ մեկ չի կարող իր դեմ դուրս գալ։ Բայց ես կարծում եմ եւ վստահ եմ, որ դա իր մոտ չի ստացվի, գտնվելու են մարդիկ, ովքեր դիմավորելու են Նիկոլ Փաշինյանին այնպես եւ ողջունելու են իրեն այնպես, ինչպես պետք է մենք բոլորս ողջունենք։ Շնորհակալ եմ Արգելի Անդրանիկ, մեր ժամանակ տրամադրելու եւ մեր հարցերին պատասխանելու համար։ Ես հաջողություն։